Ամռանն արդեն պատրաստվում եք, սկսել եք օրինակ ջեռուցել տունը։ Հա։ Ինչով եք ջեռուցում։ Գազով։ Հասցնում է քաղաքացին իր ստացած թոշակով կամ աշխատավարձով եւ ապրել եւ օրինակ կոմունալներ վճարել։ Թոշակով երբեք էր որ հիմի կերանա։ Դուք թոշակառու եք, չէ՞, բայց։ Հա։ Բա ոնց եք անում։ Ոնց եմ անում։ Կաշխատեմ ոնց։ Համ աշխատում եք, համ թոշակ եք ստանում եւ կարողանում եք ծայրին Շատ լավ։ Հա։ Հա։ Շատ լավ է։ Այս է սառնարանի պարունակությունն օրինակ ավելացել է։ Որ նստեմ տունս եմ, հեչ բան չեմ կերա, հեչ բան չդեմ։ Բաշ որ ոչ կտաքնաս, ոչ կշտանաս։ Արդեն կջեռուցենք, ցուրտը ընկել է, ժողովուրդը խուճապի մեջ է։ Ինչու է խուճապի մեջ։ Ի դու փեչ չկա, ինչ տեղնի, փարա չկա։ Բա ինչ եք անելու, ոնց եք անելու։ Հեչ մեռնենք, դիշ տենեք է։ Հա, չէ, վառենք կպարե, պարե։ Բա հնարավորություն կա։ Ոչինչ, լավ է։ Հա, այսինքն քաղաքացիները սկսել են լավ ապրել։ Հա, շատ է լավ է համի։ Որտեղ եք աշխատում դուք։ Ես թոշակառու եմ։ Թոշակառու եք, թոշակով կարողանում եք վճարումներ անել։ Չէ, իմ տեղս որ չանի, ես չեմ կրա ապրի։ Հա, ձեր տղան բա ինչ է։ Թոշակը հեչ բան չես կրա այն։ Ջեռուցում եք տունը։ Հա։ Ինչով եք ջեռուցում։ Գազ, բան, Արիստոն է։ Դուք թոշակառու եք։ Հա։ Հնարավոր է թոշակով համ ջեռուցել, համ ապրել։ Չէ, տղես հետ է, տղես է պահողը մեզի։ Թոշակներ իշ կստանանք, որ թոշակով է բաննենք, թոշակը շատ քիչ է։ Իսկ սկսել եք ավելի լավ ապրել։ Փաշինյանն ասում է, մարդիկ սկսել են լավ ապրել։ Հա։ Հիմա ավելի լավ է։ Սառնարանում ամեն ինչ ունեք օրինակ։ Հա, ամեն ինչ, հա։ Ձմռանը պատրաստվում եք, արդեն ջեռուցում եք, արդեն ձեր բնակարանը, ինչով եք ջեռուցում։ Գազով, ինչով։ Շարքային քաղաքացին հնարավորություն ունի եւ բնակարան ջեռուցելու եւ կենցաղ վարելու իր ստացած աշխատավարձով։ Չէ, հիմա չէ։ Այսինքն ավելի բարդացել է կյանքը։ Հա։ Ձեր աշխատավարձով չեք կարողանում, չեք հասցնում։ Չէ։ Բա Փաշինյանն ասում է, մարդիկ սկսել են ավելի լավ ապրել։ Փաշինյանը լավ մարդ է, բայց դե ինքը ինչ են, այսպես է վիճակ եղել։ Իրանից կախված գործ չկա։ Սկսել եք ձմռանը պատրաստվել, հայրիկ ջան։ Պատրաստվել ենք, հա։ Ոնց եք ջեռուցում տունը։ Գազով։ Շարքային քաղաքացին հնարավորություն ունի իր աշխատավարձով համ ջեռուցի տունը, համ կենցաղ վարի, համ մթերք գնի։ Ես որ չասեմ, չգիտեք որ չէ, չի կարա։ Շատ դժվար է մի ապրելը։ Բա ոնց եք անում։ Ապրում ենք, էլի թոշակառում արդեն մենա։ Թոշակը ստանում եմ, ցամաք հաց առնում ենք ու ապրում ենք, լավ է։ Ինչպես եք ջեռուցում տունը։ Վառելափայտով։ Փայտ եք Փայտ, ածուխ, հա։ Հա։ Իսկ աշխատավարձերը հիմա նորմալ են, շարքային քաղաքացին կարող է իր ստացած աշխատավարձով եւ ապրել։ Չէ, շատ քիչ է։ Դուք պետական աշխատող եք։ Այո։ Ու քիչ է աշխատավարձը։ Այո։ Իսկ օրինակ Կես տրույկով եմ աշխատում, 48 000 աշխատավարձս։ Ասում է Փաշինյանը, որ սկսել են մարդիկ ավելի լավ ապրել։ Օրինակ ձեր սառնարանի պարունակությունն ավելացել է։ Ոչ։